Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում միացել ենք ձեզ հարց մասնագետին բաժինն եթերում։ Այս պահին իմ հյուրն է Արցախի հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության պետ փոխգնդապետ Իգոր Օհանյանը։ Բարևձեզ, պարոն Օհանյան։ Բարևձեզ։ Նախ ուզում եմ հարցնել այն բարեփոխումներից, որոնք ճանապարհային ոստիկանությունն այն իրականացվել վերջին տարիներին։ Նախ ցանկանում եմ նշել, որ Արցախի հանրապետության ոստիկանության ղեկավարության կողմից մշտական ուշադրության կենտրոնում է պահում ճանապարհային ոստիկանության ծառայությունը։ Այո, իհարկե վերջին տարիներին ակնառու է, ականատես են բոլորը, բավականին բարեփոխումներ կատարվել են, մասնավորապես օպտիմալացվել է տրանսպորտային միջոցների հետ գործարքների ընթացակարգը կառավարության սահմանված կարգով։ Նախկինում, եթե տրանսպորտային միջոցների հետ կատարվում էին գործակներ ճանապարհային ոստիկանությունում, ապա պետք է կողմերը ներկայանային նոտարական գրասենյակ, վավերացված պայմանագրեր, այլ փաստաթղթերով հանդես ներկայանային ճանապարհային ոստիկանություն, ընթացակարգի ընթացքում մեկ այլ մարմին ներկայացնել այլ փաստաթուղթ։ ներկայումս 12 թվականից 2012 թվականից հետո տեխնիկապես հագեցվածության շնորհիվ, որը տարեստարի զարգանում է, ավելի է օպերատիվ ստեղծում այդ գործակների իրականացումը, սպասարկումը հասարակության, այս պայդրությամբ քաղաքացիները, կողմերը տրանսպորտային միջոցների հետ կապված գործակների դեպքում կարող են ազնագրերով հանդես, տրանսպորտային միջոցների փաստաթղթերով հանդես ներկայանալ ճանապարհային ոստիկանություն և ազատ ռոպեների, հաշված ռոպեների ընթացքում կատարել համապատասխան գործարքներ։ Բոլորս հիշում ենք սովետական ժամանակահատվածում, թե ինչպես էին քաղաքացիները գրանցում վարորդի թեկնածուների առումով մասնակցում քնություններին, բոլորիս հայտնի շաբլոն կոչեցյալը, տեստային տարբերակ էր, որ մասնակցում էին տեստային տարբերակով էին քնություններ հանձնում, ապա նույնպես 12 թվականից հետո և տարեստարի զարգացնելով ժամանակակից ստանդարտներին համապատասխան համակարգչային եղանակով ներկայումս քաղաքացին կարող է անձնագրով ներկայանալ ճանապարհային ոստիկանություն, համապատասխան բաժին, հաշվառման քննական բաժին և հայտնել որպես թեկնածու գրանցելու և քննություններին մասնակցելու։ Նախկինում նույնպես նաև գործում էր ավտոդպրոցների ինստիտուտը և պարտադիր կերպով բոլոր կարգերի համար ուսուցման ավարտման վերաբերյալ փաստաթուղթ էին ներկայացնում, որը թույլատրում էր մասնակցել քնությանը գրանցել որպես թեկնածու։ Ներկայումս երկու կարգի համար, B և C, այսինքն փոքր մարդատար և բեռնատար կարգի համար, յուրաքանչյուր քաղաքացի կարող էին նշված կարգով ներկայանալ, գրանցվել որպես թեկնածու։ Տեղում առաջնահերթ մասնագետը ստուգում է հոգեթմրաբանական դիսպանսերում նրա գրանցված լինելու փաստը, քանի որ տիրապետում ենք էլեկտրոնային շտեմարանով, և հաշվառված չլինելու դեպքում արդեն թույլտվությունը կա որպես թեկնածու գրանցելու, ապա գրանցվելուց հետո անցնում է քննական սենյակ, որտեղ համակարգչային եղանակով համապատասխան քննության է ենթարկվում։ Այ բացատրում եք, որ ամեն ինչ ավելի դյուրին է դարձել, դա ավելացել է դիմողների վարորդական իրավունք ստանալու համար դիմողների թիվը։ Այո, իհարկե, տարեստարի դա ակնհայտ վիճակագրություն է, մասնակիցները տարեստարի շատանում են, սերունդը չէ, որ աճում է, բոլորը ցանկանում են չափահաս տարիքին հասնելուն պես ունենալ վարորդական իրավունքի վկայական և նման կարգով։ Գուցե նաև դրանով է պայմանավորված, որ կարծես օրեցօր բարթանում է մեր երթևեկը, հատկապես մայրաքաղաքում, դա առաջին հերթին ինչով է պայմանավորված, գուցե տրանսպորտային միջոցների թվի ավելացումն է նկատվում։ Այո, իհարկե, տարեստարի մեր հանրապետությունում ներմուծում է 2000-ից մինչև 2500 տրանսպորտային միջոց, և այս պահիդորությամբ հանրապետությունում առկա է 26000-ից ավելի տրանսպորտային միջոց։ Տարեստարի աճելով տրանսպորտային միջոցների քանակը, իհարկե ինտենսիվության, ճանապարհային երթևեկության հետ կապված, ճանապարհների դողնակության հետ կապված արդեն խնդիրներ առաջանում են, բայց փառք Աստծո ճանապարհային ոստիկանությունը իր առջև դրված խնդիրը այդ բնագավառում ապահովում է հնարավորինս անվտանգ երթևեկություն։
Պարոն Օհանյան, մենք բազմաթիվ հարցեր ունենք մեր համակարգացներից, ունենք նաև տեսահարցի ձևով, խնդրում եմ դիտենք այն։ Խնդրեմ։ Իրավունքը չունի խոսինք, մա տաղանի միջասիմ, հաճելի չկա, նիշնա հաճելի, չտղ չկա թա ացկենաս, վեջ մի պենա տրած վերգի դասին չա, վախո մերս ասկենաս, չերես անհարմարելա, ատե ես տսունցը կինամըն կյամըն, տուրվար Եմ վերևեր ախրը պատար ազատ պիտինի, գոն է հանեն տղ միատ պեն տինին, չլանք բալոնն ասմ, միջն ասմ, ախրը ստղ ազատ են էլի, ժողորդը գիտան, խոխոցետ են կինամկյամ, ինչ ասիմ, մաշին են ուրաստղը գիտան կաղնել, դե կանգարը Պարոն Օհանյան, կարծում եմ կադրերից պարզ է իրավիճակը և տեղանքն էլ արդեն հասկացաք, դա մայրը քաղաքի Մաշտոց Իսահակ փողոցների Խաչմերուկի բակային հատվածն է, ինչ կասեք այս առումը։ Ցանկանում եմ նշել, որ ճանապարհապահական ծառայությունում մեր համաձայն կարգի ծառայությունը իրականացումը հետևյալ մասնավորապես մայրաքաղաքում ճանապարհապահական ծառայողական ավտոմեքենան կարգախմբով ունի համապատասխան երթուղիներ, որտեղ կատարում է շրջագայություն։ Եվ բնականաբար շրջագայության ընթացքում բացահայտելով համապատասխան վարչական իրավախախտումներ կիրառվում են օրենսդրությամբ սահմանված դուժեր։ Բնական է, հնարավոր է նման իրավախախտում նկարահանվել է։ Եվ մենք ուշադրության բացառություն չէ։ Ոչ, իհարկե, մենք ուշադրություն կհրավիրենք ծառայությանը, նաև այդ հատվածում ուժեղացված ծառայություն իրականացնելու վերաբերյալ։ Լավ, եւ վարորդը հարցնում, երբ այն մայրաքաղաքի հին լուսացույցերը փոխվելու ժամանակակից քարթող լուսացույցներով։ Այդ առումը կարող եմ նշել, որ լուսացույցների հետ կապված գործընթացը դահորիս դուրսությամբ սահմանված կարգի համաձայն տեղական ինքնակառավարման մարմինների կողմից կարգավորվող հարցեր են, որոնք իհարկե կարգավորվում են ճանապարհային ոստիկանության հետ համաձայնեցման, համապատասխան մասնագետների կողմից ուսումնասիրության արդյունքներով։ Ճանապարհային ոստիկանությունը նման հարցերում ընդամենը որպես երթևեկություն կանոնակարգող ծառայություն կարող է միջնորդություններ համապատասխան ներկայացնել գրավոր տեղական ինքնակառավարման մարմիններին, պատկանող մարմինների նման ճանապարհահատվածներում, խաշմերուկներում դրա անհրաժեշտության կապակցությամբ, որն էլ մշտական կատարվում է ճանապարհային ոստիկանության կողմից։ Իմ կարծիքով այդ հին լուսացույցերը սպառել են իրենց և նոր ժամանակակից լուսացույցերը, որ թարթում և զգուշացնում են և վարորդին և հետիոտնին, ավելի կանոնակարգված են դարձնում երթևեկը։ Իհարկե կան մայրաքաղաքում բոլոր սականատես ենք, որ ժամանակակից լուսացույցեր տեղադրված են որոշ խաշմերուկներում, այդ գործընթացը նույնպես ուշադրության կենտրոնում է, որ մշտական աշխատում ենք բարելավել նոր լուսացույցներով, միջնորդ տեղադրելու վերաբերյալ միջնորդություններով հանդես գալ։ Իսկ որ խաչմերուկներում եք նախատեսում առաջիկայում լուսացույց տեղադրել։ Առաջիկայում հաղթանակի հրապարակում, ինչպես նաև Թումանյան փողոցների խաչմերուկում կամ Թումանյան հատվածում տեղադրվել են նոր լուսացույցներ, կան համապատասխան ուսումնասիրություններ և միջնորդություններ տեղական ինքնակառավարման մարմիններ ներկայացված։
Բարձր։ Եվ մեկ այլ քաղաքացի հարցում, ինչու 10-րդ դպրոցի կողքին Հեկիմյան փողոցի մասով բացակայում է հետիոտնային անցումը եւ առաջարկի անում դպրոցականների ապահովության համար այդտեղ եւս հաշվի առնել հանգամանք եւ հետիոտնային անցում գծել։ Նշեմ, որ գծանշման հետ կապված, ճանապարհային նշանների հետ կապված աշխատանքները նույնպես մշտական ճանապարհային ոստիկանության ուշադրության կենտրոնում է եւ ունենք համապատասխան մասնագետներ, որոնք մշտական ուսումնասիրություններ են կատարում, տարիս տարի ինչպես հայտնի է, թարմացվում են եւ գծանշումները, թարմացում են փոփոխությանը ենթարկում, նոր են տեղադրում ճանապարհային նշաններ։ Դա նույնպես հաշվի կառնենք, ուսումնասիրենք, եթե իհարկե արդեն իսկ չենք միջնորդել դրա վերաբերյալ։ Բարձր պարոն Հանանյան, իմ կարծիքով արագաչափ սարքերի տեղադրման անհրաժեշտություն ունենք մեր երկրում։ Ոչ, ես չէի ասի։ Արագաչափերի աշխատանքի հետ կապված դրան անհրաժեշտությունը ես չեմ տեսնում, քանի որ մենք ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայությունը ունի համապատասխան արագաչափ սարքեր եւ այս բայի դրությամբ դեռ բավարար ենք համարում այդ արագաչափ սարքերով անձամբ ծառայող տեսուչը ծառայություն իրականացնելու վերաբերյալ։ Եվ ականատեսենք, որ ակտիվացել է ճանապարհային ոստիկանների աշխատանքը դեպրոցների հարակից փողոցներում, ընդհանրապես պիկ ժամերին մեր քաղաքի տարբեր հատվածներում տեսնում ենք երթևեկական կարգող ոստիկանների, ինչի մասն է սա խոսում։ Նույն բարեփոխումներից է բխում, թե։ Այո, իհարկե, դա բարեփոխումների շարքին դասվող եւս երևույթ է։ Առաջնայր դա Արցախի հանրապետության ոստիկանության պետի ծուցում հանձնարարականի կատարումն է, որը ուղղված է առաջնահերթ պիկ ժամերին մեր դպրոցամեր տարածքներում, խաշմերուկներում, վտանգավոր հատվածներում ուժեղացված ծառայություն իրականացնելուն։ Նպատակի հետապնդում մեր սերունդի մանկահասակներին անվտանգ հետևեկությամբ ապահովել, տեղում նաև ուսուցանվում է իհարկե եւ հետոտնային անցումներով անցնելու կանոնները եւ լուսացույցից օգտվելու կանոնները։ Այն նկատելի է, որ մեր հետիոտն համակարգացները արդեն մեծամասնությամբ դպքերում օգտվում են հետիոտնային անցումներից, կարծում եմ, ցանկ ճանապարհային ոստիկանության աշխատողների քրտնաջան բացատրական աշխատանքի շնորհիվ։ Այո, բացատրական ու պրոֆիլակտիկ աշխատանքները իրականացում են նաև այդ ուղղությամբ, մասնավորապես ծառայողական մեքենաներում տեղադրված ցայնային ազդանշանային բարձրախոսով բացատրական աշխատանքներ տանելու արդյունք է նաև այդ երևույթը, նույնպես ճանապարհային ոստիկանությունում ուշադրության կենտրոնում է պահում եւ մշտական պահանջվող ամենօրյա խնդիրներից մեկն է, որը ուղղվում է այդ ուղղությամբ ծառայողներին։ Լավ, պարոն Օհանյան, վարորդի կարծիք է, որ եթե բացակայում է լուսային ազդանշանը ճանապարհային ոստիկանության մեքենայի վրա, ապա վարորդի իրավունք ունի չենթարկվել ճանապարհային ոստիկանի հրահանգներին կամ պահանջներին, կա այսպիսի երևույթ, թե ոչ։ Ոչ, նման երևույթ չի կարող լինել։ Ուրեմն պարզաբանեմ, որ ճանապարհապարեկային ծառայության վերաբերյալ արկա է կառավարության կողմից սահմանված կարգ։ Կառավարության կողմից սահմանված կարգի համաձայն գոյություն ունի 3 տեսակի ճանապարհապարեկային ծառայություն. Բաց, խառը եւ ծածուկ։ Եվ նման շրջանակներում, նման ծառայության ընթացքում թույլատրելի է իհարկե առանց նաեւ լուսային ազդանշանների ծառայություն իրականացնել, նաեւ առանց ճանապարհապարեկային ծառայողական մեքենայի ծառայություն իրականացնել, այո, իհարկե։ Եվ դա որ դեպքերում է, եթե կարելի է ծածուկ ծառայությունը։ Այն նման պայմաններում, եթե գիշերային ժամ է, ճանապարհային ոստիկանության համապատասխան ստորաբաժանումը կարող է գիշերային ժամերին առանց համապատասխան լուսային ազդանշանների ծառայություն իրականացնել, որը ուղղված է բացահայտելուն այդ ճանապարհատվածներում, այդ տեղամասերում երթևեկության ընթացքը, երթևեկության ընթացքում կատարող իրավախախտումները, դա նպաստող պայմանները, որը օրենսդրությամբ, այսպես ասած, սահմանված է եւ բավականին նպաստում է բացահայտել, կանխել, նախականխող միջոցառում է իհարկե վարորդը
թե նրա գիտակցության մեջ տպավորված է, որ այդ ճանապարհատվածում կարող է նաև այդպես ծածուկ ծառայություն իրականացնելու ընթացք լինի։ Կարծում եմ մեր շատ վարորդների մտահոգությունը փարատեցինք, թե ինչու այդպես իրենց լեզվով ասած թաքնված եք հետևում։ Իմ հաջորդ հարցը տուգանքների մասին է։ Ինչպեսի տուգանքներ են նախատեսված արագության գերազանցման դեպքում։ Արագության գերազանցման դեպքում, ուրեմն, եթե սահմանված արագությունը գերազանցում է 10 կմ/ժամ, յուրաքանչյուր կիլոմետրի համար նախատեսում է 1000 դրամ, այսինքն աճում է բարբերական, 10 կմ-ից մինչև 30 կմ/ժամ արագություն գերազանցելու դեպքում 1500 դրամով է աճում, իսկ 30 կմ-ժամ արագությունից գերազանցելու դեպքում մինչև 100,000 դրամ տուգանք։ Եվ որ խախտումների դեպքում է քրեական գործ հարուցվում։ Այսինքն երթևեկության բնագավառում։ Այո, երթևեկության կանոնների այդ բնագավառում իրավախախտումների որ դեպքերն են, որ քրեականացվում են։ Եթե վարորդը զրկված է վարորդական իրավունքից եւ նա տրանսպորտային միջոցի վարում, ապա բացահայտելու դեպքում դա քրեորեն հետապնդելի արարք է, համապատասխան նյութերի հավաքագրումից հետո այն ուղղվում է համապատասխան քննչական իրավասում արմիններ։ Այսինքն չկա կոնկրետ ցանկ, որ տվյալ իրավախախտման դեպքում։ Չէ, դա այդպիսի ցանկ, որպես այդպիսին չի կարող լինել, դա քրեական օրենսգրքով սահմանված քրեորեն հետապնդելի արարքներ են, որտեղ կա հստակ հոդված, կա համապատասխան արարք, կա համապատասխան քրեական պատիժ։ Եվ անստավ վիճակում տրանսպորտ վարելու դեպքում տուգանքների չափերն են հետաքրքիր։ Անստապ վիճակում տրանսպորտային միջոց վարելու տուգանքները, ուրեմն, օրենսդրությամբ սահմանվում են խմացության, անստապության աստիճանից ելնելով։ Կա երկու տուգանքի չափ, 150,000 և 200,000, որոնց չափահրաշիչները որոշում է, թե համապատասխան ալկոտեստերը որքան է ֆիքսել վարորդի օրգանիզմում արտաշնչած օդի մեջ արկա սպիրտի արկայության չափ։ Եվ վիճակագրությունից հարցնեմ, վթարները հիմնականում ինչպիսի իրավախախտումների հետևանք են լինում և արդյոք դա տարիների հետ նվազում է, թե աճում է։ Ցանկանում եմ նշել, որ ճանապարհային ոստիկանության կողմից մշտական վերլուծության է ենթարկվում ճանապարհատրանսպորտային պատահարները, թե գույքային, թե մարմնական վնասվածքներով հաշվառված ճանապարհատրանսպորտային պատահարները, մասնավորապես 16 և 15 թվականների համեմատությամբ 12 դեպքով նվազել է ճանապարհատրանսպորտային պատահարների քանակը, 16 վիրավորով նվազել է և 2 զոհով նվազել է, նվազմամիտումներ կան։ Իհարկե դա կրտաճան աշխատանքի շնորհիվ է, վերլուծությունների արդյունքում ճանապարհային ոստիկանության ղեկավարությունը մշտական վերլուծության է ենթարկում ծակած պայմանները, նպաստող պայմանները, այն ճանապարհահատվածները, նպաստող պատճառները, այն իրավախախտումները, որոնք ծնում են ճանապարհատրանսպորտային պատահարներ, և առաջիկա խորհրդակցությունների ժամանակ և կազմակերպչական աշխատանքների ժամանակ մշտական տրվում է համապատասխան կախարգելիչ ցուցումներ և վերահսկողությամբ դրանք իրականացում են։ Եվ վթարները կարող են կապված լինել մայրաքաղաքի փողոցների երթևեկի ծանրաբեռնության հետ։ Փառքաստծո ունենք նման վթարներ, որոնք վերլուծության արդյունքում պարզվի, որ փողոցների ոչ ինտենսիվ թողնակության ցածր մակարդակի հետևանքով կարող է լինել։ Ականատես ենք լինում, որ մայրաքաղաքի փողոցները արդեն նույն մեքենատրանսպորտային միջոցների ավելացման հետ կարծես կայանատեղերի սուղ կարիք է զգացվում, հնարավոր է երկրորդ գծի ավելացում կայանման համար։ Ճիշտ ասած, նման ուսումնասիրություններ նույնպես ճանապարհային ոստիկանության կողմից կատարվել են և համապատասխան գծագրերով հանդերձ գրավոր համապատասխան և պատկան մարմիններ ներկայացվել են,
հիմնականում ելնելով մեր ճանապարհների տողնակության աստիճանից ավելի նպաստավոր կարող է լինել կայանատեղերի կառուցումը, որը նախատեսված է, հուսով ենք առաջիկայում նման աշխատանքներ կիրականացվեն։ Եվ հետաքրքիր է, վերջին տարիներին մեր իրականություն մտավ ապահովագրական ընկերությունների մշակույթը, դա բարելավեց մեր երթևեկի որակը կամ ինչպեսին է ձեր փոխհարաբերություն նման ընկերությունների հետ, որքանով են դրանք խոչընդոտում ճանապարհային ոստիկանի աշխատանքին։ Նախ նշեմ, որ նման ինստիտուտի ստեղծումը եւ գործունեությունը բացարձակ որևէ կերպ չի խոչընդոտում ճանապարհային ոստիկանության ծառայությանը։ Համագործակցությունը նշված կազմակերպությունների հետ գտնվում է նորմալ մակարդակի, գործնական մակարդակի վրա։ Նման ինստիտուտների ստեղծումը եւ գործունեությունը միանշանակ նպաստում է, բարելավում է վարորդի պայմանները, որովհետեւ լինում են հանգամանքներ, որ այդ պարտադիր ապահովագրությունը բավականին նպաստում է վարորդին գույքային վնասների հատուցման հետ կապված։ Բայց չէ՞ որ ճանապարհային ոստիկան ստիպված է սպասել վթարային իրադրությունը երկարաձգել այնքան մինչև ժամանի ապահովագրական ընկերության ներկայացուցիչը։ Պատկերացրեք, նման հարցեր չի առաջանում, Փառք Աստծո, այդ կազմակերպությունները օպերատիվորեն աշխատում են եւ ժամանակին ներկայանում են վթարի վայր։ Եվ այսպիսի հարց եմ նախատեսել անպայման ձեզ ուղղել, կոռուպցիոն ռիսկեր կամ չարտոնված վարվեցողություն, այս երևույթները արդեն բացառել կարելի է մեր օրյա վարորդ ճանապարհային ոստիկանություն փոխհարաբերություններում։ Իհարկե, բացառել կարելի է ճանապարհային ոստիկանության եւ Արցախի հանրապետության ոստիկանության ղեկավարության մշտական ուշադրության կենտրոնում է այդ հարաբերությունների թե ոճը, թե արդյունքը, թե հետևանքները մշտական պահանջների սահմաններում և մասնագիտական գիտելիքների ուսուցանման ընթացքում և վարվելակերպի բացառությամբ ոստիկանության մասին օրենսդրությամբ սահմանված էթիկայի սահմաններում վարորդների հետ վերաբերմունքի բոլոր տեսանկյունից վարորդ ոստիկան ճանապարհային ոստիկանության ծառայողի նկատմամբ հարաբերությունները մշտական ուշադրության կենտրոնում են, նույնիսկ անձամբ իմ կողմից վերահսկվում։ Այո, վերահսկվում է, իհարկե։ Շատ լավ, եւ վերջում այսպես ձեր խորհուրդները կամ հրահանգները արչեվում, այսինքն ավելի շուտ սկսվել է սելավներ եւ կարկուտի սեզոնը, եւ կարծես սա անկանոն վարք խուճապը առաջացնում մեր վարորդների վարքագծում, գուցե ինչ-որ խորհուրդներ տաք, ինչպես վարվեն։ Նախ կարող եմ նշել, որ եթե խոսքը բնական աղետի մասին է, ապա որևէ մեկ չի կարող կանխատեսել, թե ինչպիսի վարքագիծ կարող է դրսևորել վարորդը, չէ՞ որ վտանգված է նրա տրանսպորտային միջոցը, բայց բոլոր դեպքերում, նման դեպքերում ճանապարհային ոստիկանությունը նույնպես ուշադրություն է դարձնում նման նախապես զգացելով, որ սպասում են նման եղանակ, ապա վարորդների կողմից հիմնականում նման խախտում, նման պարագայում կարող են խախտումներ թույլ տալ, օրինակ ինչ-որ կամուրջի տակ թաքնվելով, ինչ-որ ծածկոցում խախտումով հանդերձ թաքստուց բնդրելով, որը նույնպես վերահսկվում է ճանապարհային ոստիկանության կողմից և բացառում ենք նման երևույթները։ Շնորհակալ եմ, պարոն Հովանյան, իմ հարցերին պատասխանելու համար։ Կարծում եմ կշարունակենք համագործակցությունը, քանի որ հենց իրավագիտակցության բարձրացմամբ է հնարավոր հասնել կարգապահ հասարակություն ունենալու կարգավիճակին։ Մեր հեռուստադիտողներին ասենք, որ Արցախի հանրայինի եթերը շարունակելու է օրլարատվական ծրագիրը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։